Arev des ողջունում եմ բոլոր դարողի բոլոր անդամներին, արգերի նախագահություն, ինձ համար մեծ պատիվ է այստեղ ելույթ ունենալը, ծանոթ չեմ եղել մինչ օրս այս կազմակերպության և ոգևորված եմ։ Արդեն ասվեց, որ Հերունու հայելային ռադիո դիտակը, իսկ դա մեկ այլ անունն է, ռադիոօպտիկական դիտակի գտնվում է Արագածի հարավային ստորոտում և կոորդինատներն եք տեսնում, բարձրությունն է 1700 մետր։ Մեր ռադիո դիտակը եզակի է և այդ եզակիությունը մի շարք բաներով է պայմանավորված, այստեղ մի քիչ մանր է, բայց մեր անտենայի պարամետրերն են բերված, որոնցից մի քանիսը գերազանցում են համազոր լավագույն աշխարհի համազոր լավագույն ռադիոդիտակների տվյալները։ Եվ ինչու, ինչով է պայմանավորված այն փաստը, որ սա եզակի ունիկալ գործիք է։ Իր առանձնահատկությունը հենց կառուցվածքային բնույթի է։ Ցանկացած անտենա, ցանկացած ռադիոդիտակ, իր գլխավոր, այսպես ասած, բնութագիրը այս կորնը, որ մոտավորապես այս տեսքն ունի, ցանկացած անտենա ունի դիագրամը, ուղղվածության դիագրամը, ինչ ասում ենք ճառագայթ։ Շատ տարածված են և շատերը տեսած կլինեք աշխարհում այս տեսքի ռադիոդիտակները, որոնք պարաբոլիկ թասում են, հենց ափսել ասում են, ադիշ։ Եվ պետք է պտտվեն, որպեսզի այդ ճառագայթը, դիագրաման կարողանա զննել եզերքում ցանկացած կետ։ Նույնիսկ կան աշխարհում ուրեմն տասնյակ կամ նույնիսկ ավելին նման պարաբոլիկ անտենաներից բաղկացած ցանց կոչվող անտենային կոմպլեքսներ, որոնց միջոցով ուրեմն մարդկությունը եզերքն է ուսումնասիրում։ Հիմնական սկզբունքը պարաբոլիկ հայելիների մաթեմատիկայից բոլորից հայտնի սկզբունքն է, պարաբոլայի վրա անկած զուգահեռ փունջը ճառագայթների հավաքվում է մի կետում, որը կիզակետ է, ֆոկուս ենք ասում։ Հերունու ռադիոդիտակի անդրադարձնող մակերեսը ոչ թե պարաբոլ է, այլ գունդ, կիսագունդ։ Համապատասխանաբար, երբ ունենք գնդաձև մակերես, նա չի կարողանում իր վրա ընկած ճառագայթները մի կետում հավաքել։ Դրանք սֆերիկ աբերացիա կոչվող, էլ տերմին չեմ ասի, երևույթի պատճառով սփռվում են այսպիսի մի մակերեսով։ Ես միշտ օրինակ եմ բերում, ձեռքիս ապարանջանն եմ հանում և լույսը, որ ընկնում է սֆերիկ մակերեսին, տեսեք, այսպես է անդրադառնում, հավաքվում է ոչ թե մի կետում, այլ այսպիսի մի հարթության վրա, կաուստիկա են կոչում։ Աշխարհում կա սֆերիկ մակերես ունեցող կար ցավոք մեծ ռադիոդիտակ, որ Արեսի Բոտեղանքում պարտորիկա կղզում 300 մետր տրամագծի այսպիսի թասեր գնդաձև և ուրեմն ինչպես տեսնում եք, այսպես այդ կաուստիկ մակերեսի վրայից էներգիան հավաքելու համար այսպիսի մի շարժական սարք 61 թվականին են ստեղծել ամերիկացիները այս ռադիոդիտակը, որպեսի ուսումնասիրեն իոնոլորտում Սովետական Միության կատարած ուրեմն ատոմային ռումբերի փորձարկումների պատճառով իոնոլորտում եղած աղավաղումները։ Հետագան ծառայել է նաև որպես ռադիոդիտակ։ Հերունին իր ռադիոդիտակը վերջապես թույլ տվությունը ստացավ կառուցել 1980-ին, 87-ին ավարտվեց, հանձնվեց շահագործման և իրենից ներկայացնում է էլի սֆերիկ ուրեմն մակերես, բայց կաուստիկ մակերեսի վրա եղած էներգիան հավաքելու համար մի կետում մենք ունենք երկրորդ հայլի, երկրորդական հայլի, որից արդեն անդրադարձածը մի կետում կարող ենք հավաքել և ուրեմն 54 մետր տրամագից ունի կիսագունդը,
գործող մակերեսը 32 մետր է եւ այս փոքր հայլին շարժական ճոճանակ ենք կոչում կառույցի շնորհիվ կարողանում է տարբեր դիրքեր ուրեմն ունենալ եւ համապատասխանաբար տարբեր 32 մետրերը տարբեր գործող մակերեսները ապահովում են դիտակի դիագրամայի ճառագայթի ճոճումը ամենուրեք 93-ից 95 թվականին ամերիկացիք կրկնեցին հերունու ուրեմն ռադիոդիտակի կառուցվածքը ավելացնելով իրենց համար էլ երկրորդական հայլին, որը էլի այդպես շարժվելու հնարավորություն ունենալով, հրես մեծ պատկերը, տեսնում եք, կարող էր ուրեմն ավելի լավ պարամետրեր ստեղծել անտենայի համար, հրես էդ երկրորդական հայլին ավելի մոտիկից նկարները. Ցավոք 2020 թվականի օգոստոսի վերջն էր, +6 այս ռադիոդիտակը, այլևս գոյություն չունի. Ցավալի փաստ է եւ այսօր փաստորեն աշխարհում ամենամեծ սֆերիկ մակերես ունեցող ռադիոդիտակը Հայաստանում է։ Չինաստանում կառուցվել է եւ արդեն սկսել աշխատել ֆաստ կոչվող ռադիոդիտակը, որը իր անվանման մեջ 500 aperture spherical telescope գունդաձև բառը ունի, սակայն ինքը այսպես պանելները շարված են որպես սֆերա, բայց գործողության մեջ դա նույն պարաբոլային անտենայի սկզբունքն է, որովհետև ուրեմն ըստ պահանջի որոշ հատվածները այս թիթեղների ուրեմն 100 մետր ծավալով, բանով, մակերեսով դառնում են, շարժվում են, բարձրանում են, դառնում է պարաբոլա եւ ուրեմն դիտում, հետո պետք է թեքել, մի ուրիշ հատվածի թիթեղներն են վերադասավորվում, այսինքն իր անունը սֆերիկ է, բայց ինքը սֆերիկ չի։ Եվ իմ ասածը ճիշտ է, ամենամեծը 54 մետր անոցը աշխարհի այս պահին Հայաստանում է։ Ես մի քանի սլայդ կանցնեմ, այստեղ եթե հետո հետաքրքիր լինի այս չինացիների, իդեպ արդեն լուսնի վրա են մտադիր կառուցել նույն կառուցվածքով ռադիոդիտակ։ Մեր ռադիոդիտակը հեղինակել է պրոֆեսոր Փարիզ Հերունին եւ արդեն պատմեցի 54 մետր դրամագից ունի, 32 մետր է գործող մակերեսը, 5 մետր դրամագից ունի այս փոքր հայլին եւ ամենաէական կարևոր առանձնահատկություններից մեկն է այն, որ սա աշխարհում առաջին եւ միակ ռադիոօպտիկական դիտակն է։ Գործուն ունեն օպտիկական դիտակներ, աստղադիտակներ, սովորական համերգրականի աստղադիտանում էլ կան, եւ կան ռադիոդիտակներ, ինչպես արդեն տեսակ։ Հերունին առաջինն էր, որ առաջարկել է այս մոտավորապես այս պասում, այս նկարում ավելի լավ երևում է ճոճանակի տեղադրել որպես հակակշիռ, ոչ թե սովորական քաշ, պարզապես մետաղ, այլ օգտակար բան, օպտիկական 26 մետր տրամագից ունի այստեղ տեղադրված հայլին, օպտիկական հայլին, եւ այն ծայրում վերևում 10 մետր ֆոկուսային հեռավորության վրա ուրեմն կամերան է, վիճոխացիկը, որը ուրեմն հավաքում է օպտիկական ինֆորմացիան։ Փաստորեն, ինչպես ասացի, մենք ունենք մի առանցքով տեղադրված ռադիոդիտակ եւ օպտիկական դիտակ, և կարող ենք միաժամանակ երկու էլեկտրամագնիսական ալիքների երկու տիրույթում դիտումներ կատարել եւ աշխատանքներ։ Երկու բառով ասեմ, ինչ է իրենից ներկայացնում անդրադարձնող հայլին։ Այդ 54 մետր տրամագծով կիսագունդը հավաքված է մոտ 4000 թիթեղներից, մետրը մետրի մոտավոր չափսեր ունեցող թիթեղներից, դուք այստեղ տեսնում եք հետևի մասը, 54 մետր խորությամբ կիսագունդը, բնական կիսագունդը, ուրեմն հատուկ հարթեցված, 1.5 մետր հաստությամբ բետոնե շերտով է պատվել։ Այդ բետոնի մեջ զմրսված են 1.8 մետր
երկարությամբ այսպիսի ձողեր, բավական հաստ։ Ամեն մի ձողի վրա 4 բոլտի հրեսրանք, շարժունակության հնարավորություն ունեցող թիթեղ է ամրացված և կարող է կարգավորվել դիրքը թիթեղի։ Եվ այդպես հավաքված է, ինչպես ասեցի, մոտ 4000 թիթեղներից ճիշտ կիսագունդը։ Ամեն թիթեղը, ասեմ, ի դեպ առանձին պատմություն է, երբ հերունից սկսեց շինարարությունը, սովետականության ամենահզոր լավագույն մետաղագործական գործարանները հրաժարվեցին վերցնելու պատվերը, թիթեղ պատրաստելու, չնայած դա լավ պատվեր էր, բայց վախեցան, որ չկարողանան բավարարել պահանջը, իսկ պահանջն է մոտ մի սանտիմետր հաստության, դա ձյուրալ է կոչվում, ալումինի և մարգանիցի, ուրեմն ձուլույթ, հաստությամբ թիթեղի մեջ ոչ մի այլ, օրինակ օդի, պղպջակ կամ ուրիշ նյութի հատիկ չպիտի լինի, մաքուր պիտի լինի և այդպես սոլիդ են ասում, հա, անգլացիք պիտ։ Խնդիրը լուծվեց հետևյալ կերպ, Երևանում ապրող կանազի գործարանից հենց այդ պահին, ուրեմն, Թոշակի անցած Վարպետ Գրիգորը համաձայնվեց ձեռքով ձուլել այդ թիթեղները, պապենական մեթոդով, իհարկե խնդրեց հատուկ կարմիր կավ Դոն Գետի աչափից, և այդ կավի մեջ, ուրեմն, կաղապարներ պատրաստելով, ձեռքով ձուլված են սրանք, իհարկե ընտրվել են լավագույն տարբերակները, և ամեն մեկ այդ թիթեղներից, ինչպես տեսնում եք հետևը մասում բավական լուրջ ամրացման գոտիներ ունի, մշակվել են մի շարք էլի ունիկալ հաստոցներով։ Ես չեմ երկարացնի, ես տեղ մի քանի սլայդ ունեմ պատմության մասին, կթողեմ ես պրեզենտացիան ձեզ մոտ միգուցե տակրկիր լինի, տեսնում եք ես տեղ մի քանի նկար, նույնիսկ ինձ եք տեսնում, երբ 90-ականներին արդեն անկախությունը բնականաբար հա, կոլխոզումից հետո սովետականության, հիմնարկը շատ փոքր ֆինանսավորմամբ Հայաստանի պետության, Հանրապետության բյուջեի պատերազմով երկիր բնականաբար շատ քիչ կարող էր լինել ֆինանսավորումը, բայց կար բազային ֆինանսավորում, ինչպես արդեն ասվեց, և ռադիոդիտակը և շինություններ տարբեր ճանաչվեցին ազգային արժեքներ և պատմամշակութային արժեքներ, փոքր շատ 20-60 միլիոն դրամ տարեկան ֆինանսավորման պայմաններում, հիմնականում աշխատակիցների ենտուզիազմի, շնորհիվ ամենը պահպանվեց, աշխատանքներ կատարվեցին, ռադիոդիտակը որպես անտենա շատ ուրեմն տեխնիկական գիտությունների բնագավառում շատ աշխատությունների, տեխնազուական դիսերտացիաների պաշտպանության, այսպես ասած, բազա հանդիսացավ, ռադիոաստղագիտական պլանային դիտումներ, որպես այդպիսին չեն կատարվել, բնականաբար այդ ֆինանսներով հնարավոր չէ տանել, բացի դա դրական աստղադիտարանի ռադիոաստղագիտությամբ զբաղվող բոլոր մասնագետները արդեն հասցրել էին աշխարհի տարբեր երկրներ մեկնել, և ռադիոաստղագետ չկար։ Ինչևէ, անտենային բնագավառի աշխատանքներ կատարվել են և շատ լուրջ, դուք էստեղ օրինակ տեսնում եք Կարապի համաստեղության քարտեզը, որ որպես չափման տարբերակ իմ դիպլոմիկներից մեկի աշխատանքներ։ 12 թվականին հեկավանական նախարարությունը, որը պատկանել է միշտ, ուրեմն, այս հիմնարկությունը, հերմի հիմնարկը, որոշեց վերակազմավորում կատարել և միացրեց պետ ստանդարտ կոչվող հիմնարկը հերմի հիմնարկի հետ, այդ Կոմիտաս Պողոտայի վրա այս շրջանից մեկն է հերմի հիմնարկը, ստեղծելով չափագիտության ազգային ինստիտուտ, որը այսօր կոչվում է ստանդարտացման և չափագիտության ազգային ինստիտուտ, մի հիմնարկություն, որի հիմնական գործառույթը շատ կարևոր է Հայաստանով մեկ բոլոր կշերքները, բոլոր հաշվիչները, լույսի, գազի, բենզինի և այլն, իրանց գործնում։ Ինչ
Capuni, Perunul în altă, Iev, Aragat, Gita, Tam, Gentrona, în altă, Ucian, Hep, dar vă spun ce orice ca pața cu pata scanele tati. Mi-a curem în capoh paha aine, vor. Aragat, Gita, Tam, Gentrona, mai trebuie dar ați cum vor de vor face o didacne. Isc da, mă dau pe spahin, 83 hectare tarațche. Bați radio didacchiți ca antena în ceapman etalonești. Nu sunt exact neeri, așa ar mă raci în nein, să vedem dacă am numit ampetacan, chiar n-aș face antena în ceapman de etalonești. Am îți vorbit lucrul kilogrami ceapanul ușne pahpanul, cam metri, e pe să-l hai asta nu, pahpanul mei, este felin, տարբեր, ասում եք, հատ տարբեր տեսակի, ամենայն չափումների էտալոններ։ Արդեն անկախ Հայաստանը նույնպես ճանաչել էր այդ էտալոնները որպես ազգային էտալոններ 95 թվականին, և ուրեմն այս էտալոններն են, որ տեսնում եք մի մասը դրանցից ոսկեզոտ մակերես ունեցող, բարձր ճշտությամբ և դա ոչ միայն մի անտենան է հենց էտալոնը, այլ ամբողջ համագարկը, կոմպլեքս է, չափման պրոցեսը իր բոլոր սարքավորումներով, նույնիսկ լանդշաֆտով եւ այլն։ Դա լուրջ համագարկ է եւ քանի որ չափանում ուշ ասած բանը կա, երևի չափագիտության ազգային ինստիտուտին սազող այդ մետրոլոգիա չափ սպառն է, փորձեմ հա։ Ինչևէ, այդ հիմնարկությունը 45 միլիոն տարեկան ստանում է, որպես եթե տալոնները զարգացնի և պահպանի, իսկ ռադիոդիտակը հիմնարկի որոշմամբ կոնսերվացված է 10 տարի արդեն չի աշխատում, փոխի ճարսվում։ Մենք ունենք մի թիմ, որ կոչվում է ազգային տիեզերական կենտրոն, ծրագիր, հիմնականում իմ նախկին աշակերտներն են, որ գիտնականներ են և ինժիներներ, լավ, մենք բավական լուրջ գիտական հանձնաժողով ունենք մեր թիմում, ունենք եվրոպական և ոչ միայն ավստրալիայից էլ մարդկա մասնագետների խորհրդատվական խումբ, արել ենք մի շարք գործողություններ, սպասում ենք, օրինակ, ռադիոդիտակ, ռադիոընդունիչ Ավստրալիայից, որպես նվեր, և համագործակցում ենք եվրոպական ռադիոինտերֆերոմետրական ցանցի հետ։ Եվրոպական ռադիոինտերֆերոմետրական ցանցը մեր այդ advisory խմբի գրուպի մասնագիտական փորձագիտական կարծիքի հիման վրա, ուրեմն մտադիր է ընդունել ռադիոդիտակը իր ցանցի մեջ, եվրոպական ցանցի մեջ, հենց որ այն վերականգնվի։ Այստեղ մի շարք սլայդեր ունեմ այն աշխատանքների, որ մենք կատարել ենք և տրամադրել ենք նյութը, փորձարկումներ ենք կատարել, նույնիսկ հիմա անշարժ վիճակում այս ռադիոդիտակի տրամադրել ենք այդ նյութը փորձագետներին եվրոպական, որի հիման վրա կա, որոշ աշխատանքներ հասցրել ենք կատարել մինչև փետրվար է, ստարվա ունենք ռազմավարական ծրագիր, ունենք ինչ ենք անելու ինչից հետո, ունենք պարտնյորներ, դա National Instruments Հայաստանն է, Ռոդեն Շվարց ռազմակերպությունն է, և ռադիոդիտակին է վերաբերում մեր ծրագիրը, և էտալոնների զարգացմանը, և այսպես կոչված անարձագանք քսենյակի ստեղծմանը, և գիտելիք ահեն արտադրությանը, կարճասաց սա պետք է տեսնել, այս նկարը մենք կոչում ենք երեք հավերժություն, նա անունը դրել, Արարատը, Տղրի վանքը 12-րդ դար և ժամանակակից ռադիոդիտակը։ Սա այն ծրագիրն է, որ կարող է համարվել առանց չափազանցության Հայաստանի համար մեծ ծրագիր, մեր ավաճարկ նեկարավարությանը հիմա ընթացքում է քննարկման վերցնել, առանձնացնել այդ ակտիվները այդ հիմնարկից, տեղափոխել կրթության գիտության նախարարություն, պոլիտեխնիկական համալսարան,
տեսնենք ինչ կստացվի դրանից։ Եվ ես վերջում ուզում եմ այսպիսի մի թիզեր նվեր տալ ձեզ, որպեսի այսպես պոզիտիվ ձևով ավարտեմ ելույթս։ Հայաստանը միշտ եղել է և կլինի տիեզերքի ուսումնասիրման երկիր ժողովուրդայերը։ Եվ այստեղ Space Exploration in Armenia from time immemorial to the present day, ուրեմն Կարահունջից սկսած, որը ըստ հերունու հետազոտության առնվազն 7500 տարվա պատմություն ունի, իսկ վերջին հետազոտությունները պնդում են 10000 տարիներ, միջնադարով հետո 20-րդ դարի Մարծումյան և այլն, և հերունի մինչև մեր օրերը, խնդրեմ, սա ձեր համար շնորհակալություն և առաջարկում եմ համագործակցություն։